Fortuna Yetrum Lerat Vucian Jame Dugditum Egmoloraki Himnakan Togar Kuma Barevzis. Եվ այսպես Սվերդլով համայնքում նշել են ավանդական տոներից մեկը արարողության մանրամասները Վաչե Մատինյանի ռապորտաժում։ Լոռու մարզի Սվերդլով համայնքում նշվեց Սուրբ Մարիամ Աստվածածնի տոնը։ Տոնի նվիրված միջոցառումներն անցկացվում յուրաքանչյուր տարվա օգոստոս ամսի նախավերջին կիրակի օրը։ Այդ օրը հարակից համայնքների բնակիչները հավաքվում են համայնքում գտնվող Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու բակ և միասին նշում Մարիամ Աստվածածնի տոնը։ Համայնքի եկեղեցին կառուցվել է Վաղմիշնադարում, հիմնանորոգվել 1873-74 թվականներին։ Ամրացվել են պատերը, բազալտե քարերով վերակառուցվել է վնասված հատվածը, բարեկարգվել է եկեղեցու հարակից տարածքը։ Բացի Աստվածածին եկեղեցուց, համայնքի տարածքում կան նաև երկու մատուռ, որոնք կառուցվել են 500-600 տարերին։ Ցավոք այսօր դրանցից մնացել են միայն հիմքերը։ Համայնքապետի խոսքով այս տոնը համախմբում է համայնքի բնակիչներին, բոլորը հավաքվում են գյուղում և միասին նշում ավանդույթ դարձած տոնը։ Տոնը հնուց եկած տոն է։ Մարդիկ այս տոնը գալիս են իրենց նպատակների համար, իղձերի համար, ցանկությունների համար։ Սվերդլով համայնքի բնակիչները նշում են, որ արտասահմանում գտնվող համագյուղացիների համար տոնը լավ առիթ է հայրենիք վերադառնալու համար։ Այս տարի ևս բազմաթիվ սվերդլովցիներ վերադարձան հայրենիք։ Գյուղի դրսում ապրող բնակիչները այսօր ցանկանում են գալ, բայց հիմա պայմաններն այնպիսին է, որ մեծ մասը դժվարանում են, բայց բոլոր դեպքերում կարողանում են։ Այն դուք նկատեցիք, որ եկել են նաև Ռոստովից այս համագյուղացիները այս տոնակատարությանը մասնակցելու համար։ Երկու տատս, երկու պապս Հայդարբեկցիկ են եղել, անոնց Սվերդլովի գյուղից։ Ամեն տարի մենք գալիս ենք, հավաքվում ենք ստեղ, որ նշենք Սուրբ Մարիամ Աստվածածնի ազիզ օրը։ Հավաքվում ենք Երևանից, Թիվլիզից։ Պապական տոն է, ու մենք էլ ձգտում ենք, որ այս տոնը ամեն տարի կատարենք։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սվերդլով։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվականի շրջանակներում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Վարդան Աբովյան։ Ես միշտ աշխատանքից, եթե անձրև չի, ոտքով եմ տուն գնում։ Միայն նրա համար, որ հանդիպեմ Վանաձարցում, մեկը դասընկերս է, մեկը պարզապես ծանոթ է, մեկը հարևան է, բարևում ես, զրուցում ես, ինֆորմացիա ես փոխանակում, ջերմություն ես փոխանակում, լավատեսություն ես փոխանակում։ Իսկ ջերմությունն ու լավատեսությունը այն կարևոր գործոններն են, որոնք Վանաձորցուն ամենադժվար պահերին անգամ օգնում են չկորցնել հավատն ու վստահությունը։ Վանաձորում օտարներ չկան, քաղաքի ամեն անկյունում ու ամեն դրոպե կարելի է հանդիպել հարազատ մեկին, բախտակից մեկին։ Կարելի է անվերջ զրուցել, հիշել կիրովականը, նախանշել Վանաձորի ապագան ու ապրել ներկայով։ Ներկա, որը իր պահանջներն ունի յուրաքանչյուրից, այդ պահանջները կատարելու դեպքում միայն կապրենք մեր երազած Վանաձորում, ճանապարհի սկիզբը մեզանից յուրաքանչյուրն է։ Եթե ասում ենք սկսենք մեզանից, դա բացարձակ հզոր իմաստություն կա դրա մեջ։ Սկսել մեզանից նշանակում ամենք ես մեր տեղում լինենք պարտաճանաչ կատարող։ Հենց ես պահ ստեղծին բոլորս լավ կլինենք։ Վարդան Աբովյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Երևանի պետական բժշկական ինստիտուտի բուժական գործբաժնում։ Գերազանցությամբ ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Հայաստան բժշկական կենտրոնի ինտերնատուրայում,
Հրակենթանացման և անզգայացման բժիշկը դասընթացներ է անցել Կաունասի բժշկական համալսարանում, մասնակցել է մի շարք դասընթացների ինչպես Հայաստանում, այնպես էլ Միացյալ Նահանգներում, Լատվիայում և այլն։ Բժշկական գիտությունների թեկնածու է 13 գիտահետազոտական հոդվածների հեղինակ։ Վարդան Աբովյանը մի շարք գրքերի հեղինակ է, որոնց գերակշիռ մասը կապված են առողջապահության հետ։ Պարգևատրվել է Պաշտպանության նախարարության զինված ուժեր 20 տարի հոբելյանական մեդալով, Լոռու մարզպետի շնորհակալագրով և պատվոգրով։ Աբովյանը աշխատանքային գործունեությունը որպես վերակենդանացման և անզգայացման բժիշկ սկսել է 1987 թվականին։ 88-ին, երբ պատրաստվում էր շարունակել գիտական գործունեությունը, վրա հասավ աղետը։ Աբովյանը չհեռացավ քաղաքից, գործը ավարտին հասցրեց միայն այն ժամանակ, երբ քաղաքը փոքրինչ ուշքի եկավ աղետից։ Վարդան Աբովյանը առողջապահական 5 հաստատություններում տարբեր ժամանակներում աշխատել է որպես վերակենդանացման և անզգայացման բժիշկ։ 92-2001 թվականներին Վանաձորի ծննդատանը աշխատել է որպես անզգայացման և ինտենսիվ թերապիայի բաժանմունքի վարիչ։ 99-2001 թվականներին եղել է Լոռու մարզի գլխավոր անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ։ 2001-2005 թվականներին եղել է Հայաստանի սոցիալական բարեփոխումների ծրագրի բժիշկ, փորձագետ։ 2006 թվականից դասախոսում է Վանաձորի պետական համալսարանում, 2006-2011 թվականներին զբաղեցրել է Առողջապահության ազգային ինստիտուտի Լոռու տարածքային կենտրոնի տնօրենի պաշտոնը, եղել է նաև նույն ինստիտուտի առողջապահության, տնտեսագիտության, քաղաքականության և միջազգային կապերի բաժնի գիտաշխատող։ 2014 թվականից զբաղեցնում է Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնը։ Հագեցած կենսագրության գերակշիռ մասը Աբովյանը կերտել է Վանաձորում, այսօր ղեկավարում է մի կառույց, որում որպես բժիշկ կայացել է, և նվիրումն էլ պատահական չէ, Աբովյանի Վանաձորը սկսվում է, ինչպես ընդունված է ասել, Սպիտակ հիվանդանոցից։ Ինձ համար իմ կենսատարածքը, որտեղ ես ինձ լավ եմ զգում, որտեղ ես սիրում եմ Վանաձորը, սա իմն է, ու Վանաձոր սիրել չեմ ուզում օդում ասել, այլ Վանաձորը ինձ համար վանաձորցիներն են, մարդիկ, որոնց ես սիրում եմ։ Ես տեղ եմ կայացել, ստեղ են իմ հարազատները, իմ դասընկերները, մանկության ընկերները, բոլորը, և ես ուզում եմ, որ այդ կենսատարածքում լավ լինի բոլորի համար։ Եթե վերցնենք բժշկական կենտրոնը այսօր, որ ես ղեկավարում եմ որպես Վանաձորի մի կտոր, դա մի հատ փոքրիկ ընտանիք է մեծ վանաձորյան ընտանիքի ներսում։ Որպեսզի ավելի պարզ լինի, սա Վանաձորի բժշկական կենտրոնը մի տարածք է, որտեղից 1500 ծնված երեխա երջանկություն մտնում է վանաձորցիների ընտանիք։ Վարդան Աբովյան վանաձորցու նախնիները բնիկ ղարաքիլիսեցիներ են եղել։ Վանաձորի նկատմամբ սերը Աբովյանին ու նրա սերունդներին փոխանցվել է պապերից, որոնք կռիվ են տվել ղարաքիլիսայի ճակատամարտում։ Քաղաքի արժեքները շատ են, գլխավոր այցեքարտը մեկն է՝ վանաձորցու մաքրությունը, ասում է Աբովյանը։ Վանաձորյան մաքրություն, մարդկային առումով, մաքրի մար լորեցին դա Վանաձորցինը, ինքան մաքրություն կա Վանաձորցու մեջ, մի ամտություն իսկական լորվա, դա շատ կարևոր է, եթե դա կարողանանք մենք դարձնենք բրենց, այն նա է, որ մենք երկելով ենք խոսում, դա հրաշք բան։ Ուրիշ ոչ ոք երկելով չի խոսում, իսկ երկելով խոսել համար պետք է ներսից գալ, շատ կարևոր է։ Բոլորի երազած Վանաձորը չպետք է փնտրել ապագայում, այսօրը երեկվա համար ապագա էր, ասում է Վարդան Աբովյանը և շարունակում։ Մեծ ճանապարհները մեզ հրացնում են մեր անցյալից, չկորցնենք մեզ ապագան տանող ճանապարհը, այնինչ համարվում է անելիք, պահանջվում է գործել արդեն այսօր։ Ես Վանաձորը այսօր եմ ուզում տեսնել, դա շատ կարևոր է։ Ինչու վա, որ ասում են երիտասարդությունը մեր ապագան է, երիտասարդությունը մեր այսօրն է, Վանաձորը այսօր պետք է գեղեցիկ լինի։
Լոռու մարզի Գարգար համայնքը տարատեսակ միջոցառումներով շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում, հերթական արարողության մանրամասները Անի Հարությունյանի ռապորտաժում։ Լոռու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում համայնքային խնդիրները և նորանոր ծրագրերի միջոցով փորձում է նպաստել դրանց լուծմանը։ Հերթական հյուրընկալ Լոռի ծրագիրն ուղղված էր գյուղական համայնքներում զբոսաշրջության զարգացմանը, հիմնական շեշտը դրված էր հյուրատների զարգացման խնդրի վրա։ Ընտրեցինք 10 հյուրատուն, իրենց համար նախատեսեցինք, կազմակերպեցինք դասընթացների շարք, որից հետո փոքր դրամաշնորհային կոմպոնենտով աջակցություն ցուցաբերեցինք, ծրագրեր ներկայացրեցին, լավագույնները ընտրվեցին և իրենց հյուրատների զարգացման ուղղված գործընթաց ծավալվեց։ Գարգար և Կուրթան համայնքներում գործող հյուրատները ներկայացել են իրենց խոհանոցին հատուկ ավանդական և ոչ ավանդական մշակաբույսերից պատրաստված ուտեստներով։ Աճեցնում ենք ֆիզալիս, ֆենխել, բրասասող, բրոկոլի, որը ունի հակակախսկեղային նշանակություն։ Ես նրանցից պատրաստել եմ աղցաններ։ Նման միջոցառումների անցկացումը անկասկած կնպաստի Լոռու զարգացմանը տուրիստական։ Միջոցառման պաշտոնական արարողության ընթացքում ծրագրի մասնակից 10 հյուրատների ներկայացուցիչները համայնքապետարանը և աջակից մյուս կառույցները ստացան մասնակցության վկայականներ, շնորհակալագրեր, նվերներ, հուշամատյան և բուկլետ հյուրատների ծառայությունների մասին։ Միջոցառումը ներառում էր երաժշտական պարային կատարումներ, ձեռքի աշխատանքների ցուցադրություն, փոքրիկների համար բատուտ, օդային ամրոց, ինչպես նաև համայնքի փոքրիկների աչքերով լեգանկարչական մրցույթ։ Ծրագիրն իրականացվում է Լոռու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության կողմից հայկական Կարիտասի ֆինանսական աջակցությամբ։ Կազմակերպիչները հույս հայտնեցին ապագայում ընդլայնել համայնքներում զբոսաշրջության զարգացման ու ուղղված ծրագրերի գործունեության շրջանակները։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորի քաղաքապետարանը տուժերի կընդհարկի այն մարդկանց, ովքեր չնախատեսված տեղերում շինարարական աղբ կթափեն։ Հերթական հայտարարության հետքերով գնացել է Հերմինե Յավրյանը։ Աղբահանության և սանիտարական մաքրման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով արգելվում է կոշտ կենցաղային կամ շինարարական աղբը թափել դրանց համար չնախատեսված աղբաշխարհում կամ հարակից տարածքում։ Դրանց համար առկա են հատուկ վայրեր։ Վանաձորի աղբավարն օրինակ գտնվում է Տարոն 4-ի Տաճկական թաղամասի հյուսիսային մասում, սակայն քաղաքացիների շատերը շարունակում են շինարարական աղբը թողնել շենքին կից աղբարքարի մոտ։ Աղբահանությունը և սանիտարական մաքրումը մշտապես և պարտադիր իրականացվող գործառույթ է, որն իրականացվում է սահմանված սանիտարահիգենիկ կանոնների պահանջների պահպանմամբ։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը քաղաքի մի շարք թաղամասերում իրականացնում է կոշտ աղբի հեռացում և կրկին հանդես գալիս կոչովու հորդորով։ Բնակչությանը ես կոչ կանեի և կպահանջեինք կոշտ թափոնների և շինարարական աղբը տեղափոխել համապատասխան վայր և այնտեղ բեռնաթափել։ Արգելվում է կոշտ թափոնների և շինարարական աղբի թափելը քաղաքի աղբարգանների կամ այլ վայրերում։ Եվս մեկ անգամ հիշեցնելով կոշտ կենցաղային և շինարարական աղբի համար սահմանված վայրերի հասցեն, կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի աշխատակիցները քաղաքացիներին վստահեցնում են, կարգ խախտողները կենթարկվեն տուգանքի։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 30 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 11 ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը սպասվում է 16 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14 ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 15 ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 17 ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 19 ցերեկը մինչև 35 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղ օգոստոսի 23-ին սպասվում է առավելապես առանց ստեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։